Հնարավոր չէ միաժամանակ լինել թե Եվրասիական տնտեսական միության անդամ, թե Եվրոպական միության անդամ։ Բայց քանի դեռ Եվրոպական միության հետ մոտարկման ԵՄ անդամակցության չափանիշներին համապատասխանելուն ուղղված բարեփոխումները համատեղելի են, Հայաստանի Հանրապետությունը կշարունակի մնալ ԵԱՏՄ անդամ եւ կզարգացնի առևտրատնտեսական հարաբերությունները նրա անդամ երկրների հետ։ Էս էլ է խոսույթ, որի մասին բազմիցս խոսել ենք։ Մենք գիտենք, որ համատեղելի չէ ԵԱՏՄ եւ Եվրոպական միությունը, բայց քանի դեռ մեր օրակարգերը համատեղելի են, մենք ընտրություն չենք կատարի։ Երբ որ կգա այն կետը, երբ որ պետք կլինի ընտրել, իսկ որ համատեղելիության մի տարածք կա, ակնհայտ է։ Եվ երբ որ կգա այն կետը, երբ որ համատեղելիության տարածք չի լինի, այդ ժամանակ Հայաստանի Հանրապետությունը, ժողովուրդը բնականաբար հանրաքվեով կկայացնի որոշում, կամ եթե որոշման մասշտաբները այլ լինեն, այլ իրավական ընթացակարգերով Հայաստանի Հանրապետությունը կկայացնի որոշում։ Քանի դեռ այս կետին չենք հասել, որևէ կամ որոշում կայացնելու անհրաժեշտություն չկա։